Ձեր կուսման համար ամբյոնի մոտ եմ հրավիրում ազգային ժողովի պաշտպանության և ավատարկության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչյանին։ Մինչև 30 րոպե, պարոն Քոչյան։ Չէ, ես շատ կարճ կխոսեմ։ Իմ գործընկերոջ օրինակին հետևելով, մեր հանձնաժողովը բնականաբար ուսումնասիրության առարկան փակ ուսումնասիրության թեմա է, և մենք շատ դժվարությամբ, որտեղ փաստաթուղթը այնպես էր կազմված, որ մենք ամբողջությամբ այդպես էլ չկարողացանք պատկերացնել հարցի էությունը և խորությունը։ Պարոն Ջանջուղազյան, փակ նյութերն էլ պետք է շատ հասալենի լինի հանձնաժողովի անդամները, որպեսզի կարողանան ամբողջությամբ ընկալեն, որովհետև ուսումնասիրության արդյունքում ծառայողական գաղտնիքը պարունակող ծախսային հոդվածներ, երբ որ նայում ենք, այնտեղ բացվածները ըստ էության համարյա շատ դատարկ էին։ Ինչը պարզվեց ուսումնասիրությամբ մեր հանձնաժողովի անդամների կողմից, մենք փորձել ենք մաքսիմալ փաստաթղթին մոտենալ շատ լուրջ այսօրվա պահանջներին համահունչ։ Իրենից փաստաթուղթը մեր պատկերացմամբ, հանձնաժողովի պատկերացմամբ ներկայացնում է ընդամենը կիսադատարկ, աղյուսակ, առանց նկարագրական, տեքստային, բացատագրերի, վերլուծական մասի և եզրակացության։ Ասեմ նախ փաստաթղթի գաղտնիության գրիֆը, շատ խիստ գրիֆը դրված, հուժ գաղտնի, կարծում եմ մյուս տարի մենք այդ գրիֆի հետ կապված գուցե հուժ գաղտնի փոխարեն ունենանք խիստ գաղտնի գրիֆով փաստաթուղթը ներկայացված, որպեսզի մեր հանձնաժողովի անդամները նախ իրավական առումով հնարավորություն ունենան օգտվել հուժ գաղտնի տեղեկատվությունից։ Նշեցի, որ մշակված չեն բազմաթիվ չափորոշիչներ ու դրանց նկարագրությունները։ Հստակ չեն ոչ ֆինանսական ցուցանիշների տարբերության պատճառները ու պարզաբանումները։ Ծրագրային բյուջետավորման ձևաչափով ներկայացված ծրագրերը համալրված չեն կատարողական հիմնական ցուցանիշներով, ինչի պատճառով հնարավոր չէ գնահատել ծրագրի արդյունավետությունը և որոշում ընդունել դրա վերաբերյալ։ Ինչ ենք առաջարկում։ Հաջորդ տարվանից կատարել ներկայացվող փաստաթղթի ֆորմատի փոփոխություն, դարձնելով այն ավելի հաշվետվողական և գնահատելի։ Ներկայացնել լիարժեք փաստաթուղթ, որում ընդգրկել պաշտպանության նախարարության ամբողջական ծախսերը ըստ խոշորացված ծախսային ուղղությունների, պարտադիր ունենալով կից, բացատրագիր ու տեքստային վերլուծական մաս։ Առանց այս տեքստային վերլուծական մասի հանձնաժողովի անդամների համար շատ բարդ է ամբողջությամբ ընկալել նրա ամբողջ էությունը։ Մշակել քանակական, որակական և ժամկետային բոլոր չափորոշիչները ու դրանց նկարագրությունները և ծրագրային բյուջետավորման ձևաչափով ներկայացված ծրագրերը ամբողջությամբ համալրել կատարողական հիմնական ցուցանիշներով։ Մյուս մարմինների հետ կապված համարյա այդպիսի խնդիրներ չառաջացան ազգային անվտանգության ծառայության, որտեղ այնտեղ մի քիչ այլ ձևաչափով գնացին քննարկումները, և կարծում եմ, որ այս մեր դիտողությունները մյուս տարվա համար հաշվի կառնվեն, և խնդրեի, որպեսզի մյուս տարվա փաստաթուղթը մեզ լիարժեք հնարավորություն տա ամեն ինչ ոչ միայն հասկանալու, այլ նաև լավ առաջարկներով հանդես գալու համար։ Շնորհակալություն։